դատարկ դասասենյակներ ու կիսադատարկ դպրոցներ։ COVID-19-ը խաթարում է անգամ 2021 թվականի ուսումնական գործընթացը։ Միջև 5-7 օրը մեր դպրոցում դասերը կազմակերպել ենք արկա։ Բայց արկա դասերը Կրկին նահանջում են։ Գրատախտակին ու դասասենյակին նորից կփոխարինի մոնիթորը։ Գյումրու թիվ 26 ավագ դպրոցում առաջիկա երկու շաբաթը դասերը կլինեն առցանց։ Պատճառը Կրկին թագավարակն է, նշում է դպրոցի տնօրեն Գագիկ Սեղբոսյանը։ Փաստատվեց մեկ մանկավարժի COVID-ը, այդ պատճառով մենք տեղեկացրեցինք նախարարությունը և անցանք օնլայն գրաֆիկ։ Ընդհանուր առմամբ Շիրակի մարզում իրավիճակը վերահսկելի է, նշում է Շիրակի մարզպետարանի կրթության մշակույթի սպորտի վարչության պետ Հրայր Կարապետյանը։ Մարզում 4 դպրոց համաճարակի բռնկման պատճառով անցել էր առցանց ռեժիմի։ Այս պահի դրությամբ արդեն վերականգնվել են տվյալ դպրոցների դասապրոցեսները, բայց ունենք ուրիշ օջախներ, որտեղ ևս երկշաբաթը հեռավար ուսուցման են անցել։ Հիմնականում գյուղական բնակավայրերի տուրոսների մասին է խոսքը, բայց ունենք նաև քաղաքային բնակավայրերի տուրոսներ, որտեղ կոնկրետ դասարաններ են անցել հեռավար սկզբունքով դասապրոցեսի։ Բոլոր դպրոցները առցանցի անցնելու կարիք չի տեսնում Կարապետյանը։ Մարզում իրավիճակը անհանգստացնող չէ, բայց դպրոցներ կան, որտեղ առկա են աշակերտների բացակայության թվեր, որոնք էլ ըստ նրա կապված են ծնողների վախի հետ պայմանավորված համավարակով։ Այսինքն տվյալ շրջանակում հիվանդություններ գրանցված չեն։ Հատուկ հրահանգ նախարարությունից չկա խստացումների մասով, իսկ թե դպրոցներում հակահամաճարակային նորմերը պահպանվում են, ինչպես հարկն է, Հրայր Կարապետյանը պատասխանեց։ Ամբողջ սանիտարական նորմերը պահպանված են, բոլորն ունեն, հագեցված են և տեխնիկապես և ընդհանրապես նյութերով, համապատասխան ամբողջ դպրոցը դասարաններով ամենօրյա ռեժիմով իրականացվում են սանմակրման աշխատանքներ, ախտահանման աշխատանքներ, ջերմաչափում, այնպես որ այդ քայլերը միանշանակ բոլոր դպրոցներում իրականացվում են։ Հիվ 26 ավագ դպրոցի տնօրենն էլ հույս է հայտնում, որ վերանորոգված դպրոցը, որտեղ աշակերտները հիմա ավելի սիրով էին գալիս, քան երբևէ, կկարողանան մի օր նորից առանց դիմակների ու արգելքների հաճախել, թե ուսուցչական կազմը, թե աշակերտները։ Օնլայն ու օֆլայն դասընթացները խիստ տարբերվում են ու ազդում ուսման որակի վրա, նշում է Գագիկ Սեղբոսյանը։ Հեռավար ուսուցումը այն աշխատանքի չի տալիս, ինչպես արկա ուսուցումը։ Ժամանակը հոսում է ի վնաս կրթական համակարգի, մնում է հուսալ, որ համաշխարհային մակարդակով բժշկական ոլորտը կկարողանա քայլցիով անել ու վերջ տալ COVID-ի ստեղծած քաոսին։ Հրաչ Սահակյան, Խանովանիսյան, այսօր